լսել տիրոջ ձայնը, ճանաչել ձայնը։ Երբ որ մարդու ձայն շփոթում ես, նորմալ է։ Բայց երբ որ Աստծո ձայնը շփոթենք, մահացու սխալ կգործենք։ Բայց եթե տիրոջ ձայնը շփոթեմ եւ ինչ որ մեկ այլ ձայնի տեղ դնեմ ու աչալուրջ չլինեմ, շատ բաներ կգործնեմ։ Ու հետարքիր է, որ մեր բոլոր վերջապես տեսնելիքը, խոսելիքը ունեն փականներ։ Մեր աչքերը փակվում են գիշերը, չէ՞, մեր կոպերը, մեր ատամները, շուրթերը երկու ծածկոց կամ էլ լեզվի համար, բայց հետարքիր է, ականջներին ոչ մի բան ծածկոց չկա։ Երկու ականջը ոնց էլ փակես, չի ստացվի։ Գիտեք, հոգու ականջները երբեք չի լսում դրսի ձայները։ Նա մի աղբյուր ունի լսելու, նա ստեղծված է մեկին լսելու։ Բոլոր ձայները դրսից միջև մեր ականջները կգան, այն էլ երկու ականջները։ Բայց Աստված միշտ կխոսի ներսից։ Մի ձայն կա, որը լսվում է ներսից, դա Աստծո ձայնն է։ Միայն երբ որ շատ հետարքիր է, մարդիկ ասում են, հոգուս մեջ զգացի, եւ հետո ճիշտ է դուրս գալի, որ իր զավակ ինչ որ տեղ նեղության մեջ էր, երկվորյակների հետ սա իրոք լինում է, շատ անգամ եմ լսել, որ իրենց մեջ ինչ-որ զգացողություն է լինում, որ իր վերջապես եղբայրը կամ քույրը ինչ-որ բան ուներ, խնդիր ուներ, պրոբլեմ, եւ հեռաձայնում են, հասկանում են, որ կա, չգիտեմ ինչ է դա, մի ներքին կապ է, որ Աստված է ստեղծել, բայց ինչքան հիանալի ու հետարքիր է, ասում ենք, հայ, իսկապես դու զգացիր, դու լսեցիր, բայց ամեն օր, ամեն ժամ Աստված ուզում է խոսել ներսից։ Նա այնպիսի խողովակ է ստեղծել, ու այնպես է պատել, որ այնտեղից ոչ մի կողմնակի ձայն չի կարող ներխուժել, դա քո եւ Աստծո դաշտն է։ Թող այնտեղից միշտ խոսի Աստված։ Աստծո ձայնը միշտ փրկարար է։ Աստծո խոսքը միշտ հանող է, ձգող, քաշող է։ Աստծո խոսքը խաղաղություն, անխաղաղության մեջ բերող է, ով կասի ամեն։ Հազար ձայն կարող ենք լսել, մեր ցավի վշտի մեջ, մեր արցունքների մեջ, բայց մեկ խոսք Աստծուց մեր աշխարհը խաղաղվեց։ Ասում է այսպես, թող ով ականջ ունի լսելու, թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, եկեղեցիներին, եկեղեցիներին։ Նա աշխարհին չի ասում, նա աշխարհին ասում է եկեղեցու միջոցով։ Եկեղեցին է, որ պիտի փոխանցի խոսքը բարձալի աշխարհին, մեղավոր ու այս փուճ ու խավար, անիմաս դատարկ, ամեն օր գլորվող դեպի դժողքը, իր բոլոր հնարքներով ավելի շուտ ու ավելի արագ։